խնդրեիդ էր ունական ավոտքով սկսենք եւ հետո ավոտ բարձրացնենք մեր նահատակների հիշատակի օրդնյալ դեր մեր Հիսուս Քրիստոս ամեն հայր մեր որ երգին ես սուրբ եղիցի անուն քո եկեսցի արքայություն քո եղիցին կամք քո որպես երգինս եւ երգրի ըս հաց մեր հանապազորդ տուր մեզ այսօր Եվ թող մեզ սպարդիս մեր, որպես եւ մեկ, թողունք մերոց պարտաբանած, եւ մի տան իրս մեզի փորձություն, այլ փրկյազ մեզի չարեն, զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառք հավիտյանս ամեն, հոգվոց նանգուցելոց Քրիստոս Աստված, արահանգիս եւ ողորմություն եւ մեզ մեղավորած շնորհիաս կամություն եւ ստողություն անցանած, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Քրիստոս որդի Աստուծո անուխագահ եւ բարեգութ, գթաք առարճական սիրովդ ի հոգի սանգուցյալ ծառայից գոց, համորեն ննջեցելոց ազգի սայոց, եւ նամանավանդ այնոցիք, որ կատարեցան ընթացս արցախյան պատերազմին, վասն հավատո եւ վասն հայրենյաց, հիշյազ նոսաբր մեծի գալս դիանարքայության քո, Արարժանի քաղութիան եւ փողութիան մեղած դասավորյալ պայծառացոն սուրբս քո աճակող միան դասուն զիդու ես Տեր եւ արարիչ ամենեցուն դատավոր կենդանիաց եւ մեռելոց եւ քեզ վայելե փառք իշխանություն եւ պատիվ այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից ամեն Սիրելիներ ես Երբեք չէի ցանկանա այստեղ կանգնած լինել եւ անել այսպիսի հարցով։ Ես հիշում եմ, որ 32 տարի առաջ, երբ որ 1988 թվականի փետրվարին սկսվեց Ղարաբաղյան շարժումը, ես կանգնած էի այս վերջի շարքերում, պարս Սարգավակ, Երիտասարդ Սարգավակ ինձ հետ էր այսօրվա հոգևոր առաջնորդը բանակի Հրթանես Սրբազան, նայել էր Սարգավակ եւ երկուսով հետևում էինք իրադարձությունների զարգացման եւ աղոթում էինք, որպեսզի իրադարձությունները զարգանան այն հունով, ինչ հունով որ երազում էինք. Եվ երբեք չէի կարող երևակայել, որ 32 տարի հետո կարող եմ կանգնել այստեղ տխուր հայացքով, տխուր սրտով, տխուր մտածումով, կոտրված մեջքով, կորցրած շատ բան այն ամենից, ինչ որ ձեր բերեցինք այն տարիների ընթացքում։ Գարեգին Արքեպիսկոպոս Հովսեփյանը, որ հետագայում դարձավ Կաթողիկոս Կիլիգիո, Կարսի անգումը համարում էր իր կյանքի մեծագույն դժբախտության օրը։ Ես եւ երևի ինձ նման ձեզանից շատերը կհամարեն 2020 թվականի նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը իրենց կյանքի ամենադժբախտ օրը։ Հասկացողները կհամարեն, անհասկացողները չեն համարի։ Նրանք, որոնց Աստվածը իրենց որովայնն է, իրենց որկորն է, եւ իրենք ապրում են միայն կուշտ լինելու համար, նրանք չեն հասկանա։ Կհասկանան այն մարդիկ, ովքեր գիտեն հայրենիք գործները ինչ է նշանակում։ Հիմա շատ կարելի է խոսել եւ շատ խոսվել է։ Ես էլ այդ շատ խոսողներից մեկն եմ եղել թերևս։ Բայց Իմ ցանկությունն այն է, որ մեր հայրենիքի ամբողջականության խափարման պատասխանատուն հեռանա եւ մեզ թողնի հնարավորություն ստեղծի մեր մեջ կշտկելու։ Մենք ոչ թե այսօր այս երեք օրը սուկի մեջ պետք է լինենք, մենք 84 օր է սուկի մեջ ենք ամեն մի զոհված զինվորի համար մղկդալով, ամեն մի թիս հողի կորստով, եւ այսօր եկել է թշնամին, հասել է սյունյած սահմաններ, ոտքով մտնում է, թիզարդիս հաշվում է, եւ մեզ ասում են, թե ոչ մի միլիմետր չենք զիջելու։
Zice Luther, remănațel,